Իսկապես ինձ համար շատ հուզիչ եւ բատմական մոմենտ մնի այս վարգյան մնի բահ մնի զենք, որովհետեւ նախ եւ առաջ դարձա Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիմը եւ ադիգաչի նշանակեր, որ պարզապես պասպորտ մը եւս ունիմ, կամ պետք է ուրախացած բոլորին ցույց տամ, այլ դա ինձ համար ուղղակի բարդավորվածություն մը կնշանակե, կնշանակե, որ ես հիմա շատ ավելի լուրջ եւ շատ ավելի խորձևով պետք է ծառայեմ հայրենիքիս։ Եվ շատ ուրախ եմ, որ պարոն նախագահը կարողացավ իր այս սպառ վիճակին ժամանակ մտրամադրել, և ահավասիկ, որ իմ Հայաստանի քաղաքացի լինելը շատ կարևոր գետով մը ընդգծվեց, և հպարտ եմ ասելու, ուրախ, ուրախ, հպարտ, հուզված այդ բոլորը միատեղ։ Միշտ էլ ես ինքս ինձ հայ եմ զգացել, փոքր տարիքից հայկական վարժարաններ եմ հաճախել, հայերեն եմ խոսել, դանը, թե դրսում, արվեստին եմ ծառայել, հայկական լատա գինոյի ուղղությամբ, թե թատրոնի ուղղությամբ, բայց երբ գնում գալիս ես և որոշ չափով թուրսի աչքով ես նայում և համել, այսինքն, ես չունես քո ձեռքը, մի քիչ քեզ ասեմ, մի քայլ ետ ես զգում, որ արդյոք ես իրավունք ունեմ խոսելու, հակառակ որ ինչու ոչ, բոլորս էլ հայ ենք, պետք չէ որ զգանք սփյուռքահայ, ասինչահայ, անինչահայ, վերջացած է այդ ժամանակը, հիմա բոլորս էլ մեկ նպատակ ունենք, այս մեր հայրենիքը փարգավաճեցնել, ուժեղացնել, և այդ ներու համար հայկական անցակիր ունենալը ինձ մի ավելի ուժ է դալիս, և ինչպես որ քիչ առաջ ասի մեկ քայլ ետև էի զգում, հիմա նույնիսկ մեկ քայլ էլ առջև եմ զգում, և ուսերիս ես ինքս եմ ծնում, պարոն նախագահն էլ խոսեց այդ մասին, բարդականությունը, որ ամեն մեկ հայ պետք է զգատա, թե Հայաստանի քաղաքացի է կամ ոչ, որ բոլորս էլ առաջնահերթ մեր բարդականությունը և առաջնահերթ մեր դեսանգյունը և դեսել նայվածքը պետք է հարենք մեր հայրենիքին։